մեկ անգամ եւս ողջունում եմ բոլորիդ եւ խոսքը տալիս եմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմեն Աբրահամյանին։ Դիգին Սետամելիքյան, Արևմտյան Հայաստանի վարչապետ։ Հարգելի պատգամավորներ եւ հարգելի տեխնաձուներ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի։ Հայրենակիցներ, հնգերներ, հնգենուիներ, բարեկամներ, այո, մենք այսօր միացված ենք հիշելու համար մեր զոհերը։ Մինակ հիշելու համար ենք միացված այսօր, մինակ միասին ենք այսօր հիշելու ինչ կատարվեցավ մեր ազգի անտեղ, չէ, Արևմտյան Հայաստանը մինակ չի հիշի, անշուշտ մենք բոլորս միասին գիշենք ինչ կատարվեցավ 1894-ից մինչև 1923, նույնիսկ մենք ալ գիշենք ինչ կկատարվի այսօր, ասենք թե նույն ժամանակ, որ մենք գիշենք, նույն ժամանակ ցեղասպանությունը կկատարվի Արցախում, ինչու պիտի հիշենք, ինչ ունինք հիշելու, մենք չենք հիշելու մինակ, մենք բոլորս որպես Արևմտյան Հայաստանի զավակներ այստեղ միացված ենք մեր իրավունքները պաշտպանելու համար, մեր իրավունքները պահպանելու համար եւ աշխարհի դիմաց ներկայացնել, որ ոյևէ անցակորձությունները չենք ընդունում, չենք ընդունում ինչ որ կկատարվի այսօր Արցախում, այդ բոլոր անցակորձությունները, որ 30 տարի վեր կդուժվենք, չենք ընդունում։ Դուք ալ գիտեք, որ ամեն օր մեր տշնամին մեր երեխեքները կսպանել ստայպերներով, դուք ալ գիտեք ինչ կատարվեցավ Մարահաում, երբ իրենց զորքերը մտան եւ ճարտեցին մեր նախտիկները, մեր ժնոխները, մեր երեխաները, ինչ կհիշենք մենք այսօր, ինչ կատարվեցավ 100 տարի առաջ, այդպես չէ, մենք կհիշենք, որ մենք ունենք իրավունքները եւ ադիրավունքները, մենք կհայտարարենք պաշտոնապես որպես Արևմտյան Հայաստանի զավակներ, որ այդ իրավունքները պիտի իրականացվենք, մեր թիմադրությունը ըստակ է, մենք բոլորս միասին այդպես պիտի կազմակերպենք պետական մակարդակով մեզի, որպեսզի այդ բոլոր իրավունքները իրականացվեն, այստեղ բադի վրա գրված է ամբողջ Արևմտյան Հայաստանի քաղաքները, շրջաները, բայց երբեք Արևմտյան Հայաստանի անունը չի կոչվում այստեղ, նույնիսկ ոյևէ արարողության ժամանակ, ինչու համար, ինչ անուն տրինք մեր հայրենիքի վրա, Անատոլիա անունը տրինք, Թուրքիա անունը տրինք, Օսմանյան կայսություն անունը տրինք, բայց մեր հայրենիքն է, ինչի մասին է խոսքը, մենք ունենք հազարավոր դարվա պատմություն մեր հայրենիքի խողի վրա, ամեն մեկ սանտիմետրը մեզի կպատկանի, ինչի մասին է խոսքը, երբ Թուրսի հայությունը գալիս են այստեղ, գսեն մենք եկանք հիշելու համար, ինչ կհիշես, եթե չես հիշում, որ Արևմտյան Հայաստանը քո հայրենիքն է, ինչի մասին է խոսքը, անշուշտ մեծ մաս մեր հայրենակիցները ոյևի մասը օտարության մեջ կապրին, հասկանալի է, ու կան հայրենիք, գսենք այստեղ մենք եկանք, մենք ֆրանսացի ենք կամ ամերիկացի ենք կամ չեմ գիտեր ինչ ենք, ու կանք այստեղ հիշելու համար մեր նախտիկները, բայց քո նախտիկները գաբրի քո մեջը, քո մարմինիդ մեջ, հիշելու շատ կարևոր է, որ գաս հիշելու համար, բայց պիտի գաս ապրելու համար, ծառայելու համար քո հայրենիքի համար, ուրիշ ճանապարհներ չունենք իրականության, կամ բոլորս միասին որպես ազգ, փնիկ ազգ, միասնական ձևով մեր հայրենիքի կպաշտպանենք, կամ արդեն վերացված ենք որպես ազգ, ինչ գուզենք, մենք ենք որոշողները, մենք ենք, իմացեք, ինչ կորոշեք, վատ կորոշեք, վատ կստացվի, լավ կորոշեք, լավ կստացվի,
մենք ենք որոշողները եւ մենք իրավունք ունենք սխալվելու։ Բոլոր մեր սխալները գվճարենք մեր երեխեքների հայրունով։ Մենք իրավունք ունենք սխալվելու։ Ադորամար միասին պետք է աշխատենք, պետք է նստենք, ճիշտ որոշումները առնենք, որպեսզի կարողանանք առաջ գնալ, պաշտպանել մեր ազգը, պաշտպանել մեր երեխաները։ Հիշողությունը շատ կարևոր է, բայց ապրել որպես հայ, պաշտպանել մեր պետականության, ամբողջականության, ես չեմ խոսիր մինակ Երևանյան տարածքում կամ ընդհանրապես արևելյան Հայաստանի տարածքում, կխոսիմ նալ Արցախի մասին։ Այսօր ինչ կրնանք հիշել, մենակ մեկ բան կրնանք հիշել, որ այսօր մեր Արցախի երեխեքները վտանգված են, ադե որ կրնանք հիշել, եւ ադ վտանգներու թիմաց մենք պետք է ներգրավենք որոշումներ, ճիշտ որոշումներ, բախտաներու համար մեր երեխեքները, որ այսօր կգտնվին Արցախում։ Սա իրականություն։ Եթե ազգը, բնիկ ազգը չի ուզեր մեռնել, չի մեռնելու։ Շնորհակալություն։